Եվ մեծի տանն Կիլիկիո նորին սրբություն արամ առաջին կաթողիկոսը։ Կապորի ներկա է նաև հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Երկու եպիսկոպոսներ Թափորի մեջ, նաև քրիստոնյա տարբեր եկեղեցների պետեր և ներկայացուցիչներ, ինչպես նաև Հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու 4 քույր եկեղեցների հոգևոր պետեր. Քույր եկեղեցիները, սիրելի հավատացյալներ, միևնույն դավանանքին պատկանող Հին Արևելյան ուղափառ եկեղեցիներն են, Ղպտի ուղափառ եկեղեցի, Ասորի ուղափառ եկեղեցի, Եթովպիայի ուղափառ եկեղեցի, Հնդիկ Ասորի ուղափառ եկեղեցի և 5-րդը Հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցի։ 5-րդ դարից սկսած արդեն այս 5
հին արևելյան եկեղեցիները մշտապես եկեղեցական հաղորդության մեջ են եղել միմյանց հետ, պատմության առավիկներին ու դժվարություններին հանդիման, գոյատևել իբրև Քրիստոսի հավատը վկայող արևելյան հնագույն եկեղեցիներ։ Հայոց եկեղեցին հատկապես սերտ հարաբերություններ ունեցել Ասորի ուղափար եւ Եթովպիայի ուղափար եկեղեցիների հետ։ Արդեն քրիստոնեության տարածման ամենավաղ շրջանից Հայաստանում քարոզել են բազմաթիվ ասորի հոգևորականներ եւ անականներ, իսկ ահա Եթովպիայում, Հյուսիսային Աֆրիկայում 5-րդ դարից սկսած մեծ տարածում է գտել Սուրբ Հրիփսիմյանց պաշտամունքը, որ սերտորեն առնչվում է նաև այստեղ քարոզած հայ վանականի վարքի հետ։ Նշեմ նաև, որ այս թափորին ցավոք սրտի ներկա չէ Եթովպիո ուղափար եկեղեցվոր պատրիարքը, եւ ներկայացված են միայն հնդիկ ասորի ուղափար եւ հտի ուղափար եկեղեցվո ներկայացուցիչները։ 301 թվականին Հայաստանում քրիստոնեությունը պետական կրոն հռչակելուց հետո Սուրբ Գրիգոր Լուսավորչի հետ Հայաստանյայից եկեղեցու ամրացման ու հզորացմանն են նպաստել, ինչպես արդեն նշեցի, ասորի բազմաթիվ եկեղեցականներ։ Դրանցից շատերն անցել են Հայաստանյայից եկեղեցվոր տոնակարգի որացույցի մեջ։ Սուրբ Հակոբ Մծմնա Հայրապետ, Մարուքի Ճգնավոր, Դանիել Ասորի եւ այլն։ Թափորի մեջ առկա են նաև համաքրիստոնեական եւ հայ մեծանուն սրբերի մասունքներ, տեսնում եք երկու վեհապարներին, որոնք առանձին ամփոփանու տակ ուղեկցությամբ շարժվում են դեպի բաց խորան։ Թափորի մեջ առկա սրբոց մասունքներ առավել չափով շեշտում են Հայաստանյայից եկեղեցու մեծ ավանդն ու կարևոր տեղը քրիստոնեական եկեղեցու մեծ ընտանիքում։ Հայոց եկեղեցում սրբերի հիշատակությունն ու մասունքների պաշտամունքը սկսվել է դեռևս 4-րդ դարից, երբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայրապետը տնորինեց, որ նահատակված Սուրբ Հրիփսիմյանց և Սուրբ Գայանյանց մասունքների վրա կառուցվեն երկու համանուն եկեղեցիներ։ Հայոց եկեղեցին առ այսօր ամփոփող կատարում է 63 հայազգի սրբերի հիշատակ, իսկ ուր եկեղեցների ավանդույթներից Հայոց տոնացույց անցած սրբերի ընդհանուր թիվը 189-ն է։ Թափորի մեջ, սիրելի ավատացյալներ, կան բազմաթիվ նվիրական մասունքներ, կենաց փայտի մասունքով խաչ, Հայաստանյայից եկեղեցվո ամենամեծ սրբություններից աստվածամուխ Սուրբ Գեղարդը, Սուրբ Գրիգոր Լուսավորչի աճը, Սուրբ Ստեփանոս Նախասարգավագի մասունքով աճ, Սուրբ Հրիփսիմեի մասունքով աճ, Սուրբ Անանյա Առաքյալի մասունքով աճ, Հայոց Սուրբ Սահակ Պարթև Հայրապետի մասունքով աճ, Սուրբ Սարգիս և Սուրբ Գևորգ Զորավարների մասունքներով աճեր։ Շուտով կտեսնեք թափորի մեջ, սիրելիներ, նաև խաչ մասնատուփեր, Սուրբ Թադեոս և Սուրբ Սանդուղթ Կույսի, Սուրբ Հովանես Մկրտչի, Սուրբ Գրիգոր Նարեկացու, մի քանի այլ սրբոց մասունքներով, և վերջում Սկևրայի նշանավոր մասանց պահարանը, որտեղ առկա են սուրբերի մի քանի մասունքներ։ Թափորի մեջ տարվում է, սիրելիներ, նաև նշանավոր Զեյթունի ավետարան, 1256 թվականին գրված, որ հատկապես հայտնի է Կիլիկյան շրջանի հռչակավոր մանրանկարիչ Թորոս Ռոսլինի հեղինակած մանրանկարներով։ Բնականաբար, իբրև համաքրիստոնեական ու հայոց սրբերի այս բույլին միացած սրբերի մասունքներ, թափորի մեջ տարվում են նաև հայոց ցեղասպանության նահատակների մասունքները պարունակող երկու մասունքարաններ։
Հայաստանի այդ եկեղեցու սրբադասման եւ սուրբեր հրճակելու կարգն ավանդությունը գործել են միշտ, բայց քաղաքական ու պատմական տարբեր պատճառներով արդեն 18-րդ դարից սրբադասման կարգն ընդհատվել է։ Հայոց եկեղեցում սուրբ հրճակված վերջին անձերն են Սուրբ Հովանես Որոտնեցի եւ Սուրբ Գրիգոր Տաթևացի վարդապետները եւ Սուրբ Մովսես Տաթևացի հայրապետը 17-րդ դար։ Այս ավանդության, սրբադասման կարգի ավանդության, շարունակության ու վերականգնման ջանքերը վերսկսվել են 60-ական թվականներից եւ շարունակվել մինչեւ 1989 թվական Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի եւ Գարեգին երկրորդ մեծի տանն Կիլիկիո կաթողիկոսի ջանքերով։ Այն վերջնական փուլի մեջ է մտել 2005 թվականին հատուկ ստեղծված հանձնաժողովով, որն իր եզրակացությունները ներկայացրել է 2013 և 14 թվականի Հայաստանյայից եկեղեցվող եպիսկոպոսաց ժողովին, և այդ ժողովի արդյունքում որոշում է կայացվել վերականգնել սրբադասման կարգը, սրբադասման հանձնախմբի ուսումնասիրությունների հիման վրա սրբադասել հայոց ցեղասպանության նահատակներին, հայոց ցեղասպանության նահատակներին ներառել Հայոց տոնացույցում նոր տոն սահմանելով ապրիլի 24-ը հետևյալ անվանումով հիշատակ սրբոց նահատակած, որ կատարեցան ընթացս մեծի ցեղասպանությանը Հայոց վասնավատո եւ ասն հայրենյաց, եւ ի վերջո մեծ եղերնի նահատակների սրբադասման արարողությունը կատարել 2015 թվականի ապրիլի 23-ին Մայրաթուր Սուրբ Էջմիածնում, այսինքն այսօր, այս պահին։ Հայրապետական թափորը սիրելի ավատացյալներ առաջ շարժվեց խորհուրդ խորին շարականի երկակցությամբ բնականաբար թափորը ուղեկցում են բազմաթիվ հոգևորականներ, սարգավակներ, վարդապետներ, աբեղաներ, թափորն առաջ է շարժվում դեպի Սուրբ Տրդատ թագավորի խորան, որտեղ արդեն զետեղված են նաև ցեղասպանության նահատակ սուրբերի սրբապատկերները։ Դու տեսնում եք ահա սրբոց մասունքները, Սուրբ Գեղարդը նաև, սիրելիներ, ազդարարվում է թափորի մուտքը բաց խորան հրաշափառ շարականով։ Thank you.
Շարականի ավարտին, հիմա սկսվելու է սրբադասման հարողությունը եւ որդվո եւ հայոց ցեղասպանության սուրբ նահատակների վկայաբանության վկայաբանություն հայոց մեծ ժողովրդի սուրբ նահատակների Արաքելական օրերից ի վեր աստվածային լույսի ճառագայթումով Հայաստան աշխարհը լուսավորվեց նոր ու հավիտենական կյանքի լույսով Սուրբ Թադեոս եւ Սուրբ Պատոմիոս Արաքյալների եւ նրանց ժառանգների կողմից Աստուծո խոսքի ավետարանի կարոշչությամբ եւ սրբերի արյան հեղումով Հայոց աշխարը դարձավ Քրիստոսագիր երգիր, հայ ժողովուրդը Աստուծո ժողովուրդ։ Արդար Նոյի աղոթքի ու նրա պատրաստած զոհասեղանից թևածով անտրանիկ զոհի փույրով սրբակործված տրախտնգալ մեր աշխարը բիբլիական Արարատի հայացքի ներքո տարերի հոլովույթում Ոտքի կողան դարձավ գրաբաշտների ու աստվածուրացների ասպատակումով եւ շարունակ նվիրակործվեց մեր ժողովրդի զավակների արյամբ եւ քաչարի մակարումով մեր ժողովրդի զավակները գենտանի մարմնավորողները դարձան մարգարեների եւ արաքյալների ինչպես նաեւ խոնար ընկերակիցներ եղան Արաջին տարերի սոսկալի հալածանքների ընթացքում նահատակված ու մարդիրոսացած հավատքի վկաների խաչակրությամբ աննկարագրելի դարաբանքներով իրենց տիրոջ եւ բրբջի Քրիստոսի նմանողությամբ ընթանալով դեպի Գողգոթա խաչելության Քրիստոսին նվիրումի մի նոր վկայություն բերեց այս ժողովուրդը հայոց ցեղասպանության Տժնտակ դարիներին այդ ոչիրն իրակործվեց Օսմանյան Բեդուկյան կողմից Քրիստոսաբաշտ հայորդիկ փյուր դարաբանքների միջից օրնություն եւ փարապանություն վերարակելով առաստված չարչարագից եղան Քրիստոսին եւ մասնագից դիրոչարության հաղթանակած խորհրդին նրանք Սուրբ Ղևոնդյանց եւ Սուրբ Վարդանանց նմանողությամբ վկայեցին թե քրիստոնեությունն իբրև ճշմարիտ ու հավիտենական կյանքի գրոն իրենց մաշկի քույնի նման իրենց էության հետ է միավորվել նրանք մեծացային գոչումով վկայեցին իրենց անխաղ հավատքը Բողոս Արաքյալի հետ միասին հայտարարելով թե ոչ ոք չի կարող մեզ բաժանել Քրիստոսի սիրուց ոչ նեղությունը, ոչ անձկությունը, ոչ հալածանքը, ոչ սովը, ոչ մերկությունը, ոչ վտանգը, ոչ սուրը, ոչ հուրը, ոչ մահը եւ ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ չար ոգիների իշխանությունները, ոչ ներգան եւ ոչ գալիքը, ոչ էլ որևէ զորություն, ոչ վերին եւ ոչ ստորին աշխարհները Ոչ էլ ուրիշ ստեղծագործություն, ոչինչի չի կարող մեզ բաժանել Աստծո սիրուց, որը մենք ճանաչեցինք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Նրանք իրենց հավատքի հայր եւ երկրորդ լուսավորիչ Սուրբ Գրիգորի տարաբանքները մարմնապես գրեցին Տրանով խոսվանելու համար, որ իրենք նրա հարազատ զավակներն են եւ նրա հավատքի աներգյուղ կաչագիր ճահագիրները եւ ամենայն համբերատարությամբ հանցն առան անմարդկային տանչանքների մատնվել սովի, ձարավի, հիվանդության եւ մազում այլ նեղությունների ընդարձվել աննկարագրելի չարչարանքներ գրել անտեղադելի քաչությամբ որովհետեւ հավատացին Քրիստոսին որ ասում է Երանի նրանց Ովքեր հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի արքայությունը։ Նրանք ամեն տեսակի անարքանքներ գրեցին, բայց անսասան մնացին, որովհետև լսում էին տիրոջ խոսքը,
որ քաղցրացային հնչում էր իրենց ականջներում, երանի ձեզ, երբ մարդիկ ձեզ հալածեն, կամ սդելով ձեր մասին ամեն տեսակ զրպարտություն անեն իմ հետևորդները լինելու համար, ծնծացեք և ուրախացեք, որովհետև մեծ է ձեր վարձատրությունը։ Նրանք թեև մահասար սուր չարչարանքների ենթարկվեցին, հոգու աննկարակների դանչանքների մատնվեցին, սակայն հաղթանակով պսակվեցին հոգևոր պատերազմում, քանզի հաստատուն մնացին տիրոջ այն խոսքին վրա, որ ասում է. Մի վախեցեք նրանցից, ովքեր մարմինն են սպանում, բայց հոգին սպանել չեն կարող։ Եղերնահար սուրբ նահատակները հավիտենապես բարավորվում են Աստծո աջ կողմում, քանզի ուրանալով իրենց անձերը հետևեցին տիրոջը։ Ավելին, նրանք իրենց երկրավոր կյանքում ճշմարտապես հավատացին Քրիստոսի անսուտ խոստմանը, թե ես եմ հարություն և կյանքը, ով հավատում է ինձ, թեպետ և մեռնի, գաբրի։ Նրանք մարդկանց առաջ ճամաչեցին Հիսուս Քրիստոսին իբրև իրենց դեր և Աստված տավանել, և պարած դերը Քրիստոս այսօր երկնքում պարավորում է նրանց Աստուծո և հրեշտակների առաջ։ Այսօր նրանք իրենց երկնային օտևաններում, որպես հաղթականներ ու մահից կյանքի կոչված, բացականչում են ասելով, որտեղ է մահ քո հաղթանակը, որտեղ է տժող քո խայթոցը։ Այսօր, երբ նահատակների, սուրբ նահատակների հայազուն ժառանգորդներ, Քրիստոսասկյաց հավատքով անսասան, մնացեք դիրոջ տավանության և խոստովանության մեջ, շարունակելով հավատարմությամբ ապրել և արարել։ Դիրոջ ապավինեցեք, մշտամռունչ աստվածային սամոսերկությամբ, որ ասում է. «Դերն է իմ լույսը և կյանքը, ես ումից վախենամ, դերն իմ կյանքի ապավենն է, ումից ես թողամ, հույսս տրի քեզ վրա դեր, թող հավետ ամոթով չմնամ, քո արդարությամբ փրկիր և ազատիր ինձ»։ Օրհնենք, քովենք և փառավորենք դիրոջը իր անքննահատելի խոստումների, մեզ բարգեված հաղթանակների և մեզ տված մեծ պատվի որդեգրության շնորհքի համար։ Փառավորենք Աստուծուն և ասենք ամենքս միապանությամբ, օրհնյալ, քովյալ և փառավորյալ է ամենասուրբ երրորդությունը, Հայր և Որդի և Սուրբ Հոգի, Աստված արդարներին, սուրբերին և դիրոջը հավատարիմ հետևորդներին բարգեված երկնքի արքայության ու հավիտենական կյանքի ժառանգության համար։ Հիշադակն արդարոց օրհնությամբ եղիցի, ամեն։ Սիրելի հանդիսատեսներ, վկայաբանության ավարտից հետո երգվելու է հիմա «Ուրախներ շարականը», որ եկեղեցու շարականային կանոնից է և որի հեղինակն է 7-րդ դարի հայոց կաթողիկոս Սահակ III Ծորափորեցին։ Հավարդ շարականի հանդիսովորապես թեպրև հավաստում և պաշտոնական հռչակում ընթերցվելու է նորին սուրբ օծություն տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի և Մեծի տանն Կիլիկիո կաթողիկոս նորին սրբություն Արամ առաջին կաթողիկոսի օրհնությամբ տրված եպիսկոպոսաց ժողովի հռչակագիրը Հայոց ցեղասպանության նահատակների սրբադասման և սուրբ հռչակման վերաբերյալ։
Ուրեմն սրբոց նահատակած որք կատարեցան հնդած ցեղասպանության հայոց վասն հավատո եւ վասն հայրենիաց հանուն հոր եւ որդո եւ հոգուին սրբո մենք Գարեգին երկրորդ ծայրագույն պատրիարք եւ կաթողիկոս ամենայն հայոց եւ Արամ առաջին կաթողիկոս մեծի տանն Կիլիկիո Սուրբ երրորդության շնորհաբաշ զորությամբ Տեր Հիսուս Քրիստոսի ստրված եւ Հայաստանյաց առաջին լուսավորիչներ Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարթուղմեոս առաքյալներից փոխանցված իշխանությամբ Սուրբ Աստվածամոր հայոց երկրորդ լուսավորիչ Սուրբ Գրիգորի եւ ամենայն սրբոց բարեխոսությամբ Եպիսկոպոսաց ժողովի որոշմամբ եւ մեր ժողովրդի քրիստոնեական կյանքի վկայությամբ Սրբադասում են հայոց ցեղասպանության նահատակներին եւ հրճակում ենք ապրիլի 24-ը հիշատակ սրբոց նահատակած որ կատարեցան հնդած ցեղասպանության հայոց վասն հավատո եւ վասն հայրենիաց եւ արդ Սուրբ նահատակներ անմոռաց հիշմամբ օրտնաձայն հայցմամբ աղաչում ենք ձեզ ընդունեք մեր աղոթքները եւ բարեխոսեցեք մեզ համար որպեսզի եւ մենք անդադար ձայնով եւ աներկյուղ սիրով փառք վերառաքենք հորը որդուն Եվ Սուրբ Հոգուն այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Հրճակագրի ավարտից հետո երկվելու է Սուրբ Էջմիածին Մայր տաճարին եւ եկեղեցին նվիրված շարականը Էջմիածինն ի հոր է եւ ի խորհրդանշումն այդ մաքուր եւ Սրբազան արարողության ահատեսակ մանուկները երկինք բաց թողեցին մի խումբ աղավնիներ։ Շարականից հետո հետևելու են Սուրբ Գրային ընթերցումներ Պողոս Առաքյալի Ռոմեացիս նամակից եւ Մարկոսի Ավետարանից որից հետո արդեն սկսելու է սրբադասման կարգի երկրորդ մասը Սուրգրային երկու ընթերցումները կարծեք նախապատրաստում են ինչպես արդեն նշեցի սրբադասման կարգի մեկ այլ կարևոր մաս հայոց ցեղասպանության նահատակներին պատկերող ամենայն ժամ օծում ամենայն ժամ օրդնություն նորա Իբերանիմ իսկ արդ ինչ ասենք այս մասին եթե աստված մեր կողմն է Ով կլինի մեզ հակառակ նա որ իր որդուն իսկ չխնայեց այլ մեր բոլորի համար մահվան մատնեց նրան էլ ինչպես մեզ չի շնորհելու ամենայն ինչ նրա հետ ով է որ մեղադրելու է աստուծո ընտրյալներին աստված է որ արդարացնում է Իսկ արդ ով է որ դատապարտելու է
Քրիստոս Հիսուս է, որ մեռավ, մանավանդ, որ հարություն էլ առավ, եւ Աստուծո աչում է եւ բարեխոս է մեզ համար։ Արդ, ով պիտի բաժանի մեզ Քրիստոսի սիրուց, տառապանքը, անձկությունը, թե հալածանքը, սովը, մերկությունը, վտանգները, թե սուրը, բայց այս բոլորից էլ ավելի հաղթական ենք դուրս գալիս նրա միջոցով, ով սիրեց մեզ, որովհետև վստահ եմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները եւ ոչ այլ բաներ, որ այժմ կան, եւ ոչ գալիքները, ոչ զորությունները, ոչ բարձրությունը, եւ ոչ խորությունը, եւ ոչ մի ուրիշ արարած չի կարող բաժանել մեզ Աստուծո այդ սիրուց, որ կա մեր Տեր Հիսուս Քրիստոսով։ Խաղաղություն ամենեցուն, Սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի Որստ Մարգոսի Հագոպոս եւ Հովաննես, որդիքն Զեբեդեա եւ ասեն ծնա, Վարդապետ, գամիմ զորինչ կընտրես ու գիկեն, առասես մեզ, եւ նա ասեց նոսա, զինչ կամի կինեն զիարարիցես, եւ նոք ասեն ծնա, դուր մեզի նստիցուկ մի աչ մեկում է, եւ մի այգե իպար սնկում, Բավասխանի էդ Եսուս եվ ասեց նոսա, ոչ գիտեք զինչ կնտրեք, գարեք ըմբելս պաժագն, զոր ես ըմբելոցեմ, գամս մգրդություն մգրդես, զոր ես մգրդելոցնեմ, եվ նոք ասենցնա գարեմ, եվ Եսուս ասեց նոսա, Ըս բաժակն զոր ես ըմբելոցեմ ըմբեցեք, եւ ըս մգրդությունն զոր ես մգրդելոցեմ մգրդիցիք, այն ըստուսանել ընտաչմե իմե, եւ ընտահեգե ոչ է իմ դալ, այլ որոց պատրաստյալ իցե։ Սիրելի ավատացյալներ, հիմա տեղի ունենալու պատկերի հողազերծումը և օծումը, պատկերը ընդհանրապես Հայաստանյայց եկեղեցում գոյությունի արդեն 7-րդ դարից սկսած, և թե խաչերը, և թե սրբապատկերները օծվում էին և դրվում ավատացյալների պաշտամունքի համար,
եւ պարտադիր պետք է օծվեին Սուրբ Միրոնով եպիսկոպոսի կամ կաթողիկոսի կողմից։ Մինչև այսօր էլ սրբապատկերների պաշտամունքի ավանդույթը պարտադիր է եւ կատարվում է ըստ այդ հնագույն օրենքի եւ կանոնակարգի։ Ոսման կարգն սկսվում է 113-րդ Սաղմոսով եւ շուտով կլսեք նաեւ շարականը, որն ավանդության համաձայն նվիրված է 8-9-րդ դարերում Բագրատունի իշխաններից մեկի կողմից Կոստանդնուպոլսից բերված սրբապատկերի օրդնությանն ու հրաշագործ սորությանը։ Ընդհանրապես պետք է նշել, որ Հայոց իրականության մեջ հրաշագործ պատկերներ շատ են եղել, թվարկենք օրինակի համար Համուստարի վանքի պատկերը, Դարուինքի մոտ գտնվող Հոգեաց վանքի Սուրբ Աստվածամոր պատկերը, Արմաշի չարխապան Սուրբ Աստվածածին հրաշագործ պատկերը։ Այժմ ջրով ակրվում է, սրբվում է պատկերը, որ նախապատրաստում է պատկերի օծումը երկու կաթողիկոսների կողմից։ Արևելից մինչի մոտ սարևորդ նյան է անունդյան, որցրև էր ամեն այն ազգաստեր և էրկիս է պարտ նորան, արկոր և արկվա և ակվին սրբան, այշմ եմ միշտի այդ յանս այդ են էց ամեն։ Շարականի ավարտին թերսվելու է աղոտք Տեր Աստված Զորությանց Գարեգին եկնող Թվեափառ Հայրապետի կողմից։ Տեր Աստված Զորությանց եւ Արարիչ ամենայն լինելութեանց, որը ստեղծերս մարտնի հողո եւ յեդիրս նայ դրախտին փապկության, իսկ նա խապամ չարին արտաքս ընկեցավ,
Սակայն դու ամենողորմ աստված, ոչ կամելով անտեսարնել ստեղծվածս քո, մարգարեյուկ խոսեցար առ ազգս մարդկան, և ծանուցեր սկեստեր և նախախնամող ամենայն տիեզերած, իսկ իվախճան ավուրցն առակեցեր զորքիտ քո միածին, գալ ծնանիլ իմար յամաս սրփոկուսեն և լինել կատարյալ մարդ գոլով աստված ճշմարիտ, որ վասն մերո փրկության խաչեցավ, թաղեցավ, հարյավ և համբարձավ փառոքեր կինս, պատվեր տալով աշակերտացն յուրոց, քարոզել ընտիեզերս և ավետարանել ըսքեզ Տեր։ Եվ արդ, մեկ մեղուցյալ ծարայքս, ուսյալք ինոցանե վասն փառած և պատվոքո արարակ ըստիպ և զորինակ պատկերի սրփոց ռեշտագած և սրփոց մարդկային սեռի, որ արժանավորեցան քեզ և ընկալան իքեն ըսհոգիտ քո Սուրբ։ Եվ այժմ, ժողովյալք ի տաճարի Սուրբ քո, աղաչեմ քեզ հայր երկնավոր, օրհնյա պատկերս զայս, արարյալ հանուն սրփոց նահատակացն հայոց ցեղասպանության, որ կատարեցան հնդացս վասն հավատո և վասն հայրենյած, ի պայծառություն ու ի շինություն սրփո եկեղեցվո քո, մերձեցիր Իսոսա ի ձեռն անտեսանելի զորությանդ, և օրհնյա և սրբյա Սոսա շնորհք հոգվույդ սրփո, և մեզ արժանի արա գոհանալս քեն համենայն ժամ, և փառավորել զանուն քո ընդ որդվո և ընդ սրփո հոգվույն այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։ Խաղաղություն ամենեցուն։ Եվ անտակ բայտքով։ Աստուծո երգիրբակեսցուք։ Օրոչի կոներ։ Խոստովանինք սպարերարությունըդ քո Տեր, մեր և Փրկիչ Հիսուս Քրիստոս, և խնդրենք ըստողություն իքեն, որ արժանի արարել հավատացյալս անվան քո եղբարս քեզ անվանել, և կատարելոցն վասն անվան քո սրփո պատվական համարեցեր ըզմա, ընգալ պատկեր զայս, և սրփյա Սոսա, և ցույց ի վերա Սոցա, զորություն սրփոց նահատակացն, որպես ցուցեր զորություն շնորին եղյայի, ի վերա մաշկյակի նորին, զի եղեցին Սոքա, հիշատակ վգայից քոց, սրփոց նահատակացն, որ կատարեցան հնդացս հայոց ցեղասպանության, վասն հավատո և վասն հայրենյաց, և պատճառ և առիթ երկրպագության համաքո երրորդության, և ամենեքին, որ աղաչես սենս քեզ, անգանելով առաջի Տոցա, լվիցես ըսխնդրվածս Նոցա, և կատարեցես ըսհայցվածս Նոցա,
որպես լվար մոր քո եւ գուսի ի գանա քալիլիացոց հայցմամբ նորին ըսչուրն իքինի փոխարգելով եւ որ թիմեսեն իսոցա բաղադեսեն արքես թու դեր անսայցես նոցա հարեխոսությամ սրպոց նահադագացն որ կադարեցան հմպացս հայոց սեղասպանությամ բասն հավադով եւ բասն հայրենյաց որ սիրելի եղեն քեզ հրգելովս նոցա ինեղությամց նոցա եւ հոգնություն նոցա ժամանելով գողորմությամ քով Եվս եւ օրսնյա դեր ըսկո առաջիգա գացյալ ժողովուրդս եւ վարձս պարին շնորյա բաշտելյաց անվան քո սրփով եւ մեկ քոհանալով պարևոր ես սուրս քեզ Քրիստոս աստված մեր ընդհոր եւ ընդհոգույց սրփով աժմ եւ միշտ եւ ավիդյանս Հավիդենից ամեն Եվ եւս խաղաղությանս Տեր աչես սարկավագները օրտում են խորտնել են տալիս խունկը Որպեսզի այնուհետև կենթանարար Աստված շարականի երկեցողության ներքո Սրբալույս Միրոնը բարձրացվի Սուրբ Խորան պատկերները նոցելու համար Սրբալույս Միրոնը Արաքելու աղավնոր շարականի երկեցողությամբ կաթեցվելու է հատուկ ամանի բթնոցի մեջ, որտեղից և այն օգտագործվելու է պատկեր նոցելու համար։
ավարտին սիրելի հավատացյալներ Սարգավակների ամեն ալելույա երգեցողությամբ Վեհապար հայրապետներն օծելու են երկու սրբապատկերները հաստատելով դրանք իբրև հայոց ցեղասպանության նահատակ սրբերի սրբապատկերներ իբրև վավերական սրբապատկերներ որոնց առջև կարող է իր աղոթքը բարձրացնել հայ հավատացյալ այլևս Amen.
Եկեղեցու իմ հանդիսավոր կերպով կատարում է հայոց ցեղասպանության նահատակներին նվիրված շարականը։ Հրաշացան պակուցմամբ խորագրով շարականի հեղինակն է Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոսության հուսահոգի միաբան Տերզարե արքեպիսկոպոս Ազնավուրյանը, իսկ բազմաձայնությունը կատարվել է կոմպոզիտոր Երվանդ Երկանյանի կողմից։ Այժմ երկու հայրապետները խնկարկում են սրբապատկերը, որպեսզի այնուհետև այն դրվի հավատացյալների հետաքրքրություն և այնուհետև զետեղվեն համապատասխան եկեղեցիներում իբրև մեծ եղեռնի հայոց նահատակ սուրբերի սրբապատկերներ։ Շարականի առաջին տունը սրբոց նահատակած վարքը համեմատում է Աբելի մատուցած զոհ պատարակի հետ։ Երկրորդ տունն արդեն նահատակված վկաներին համեմատում է Աստծո գառի Իսուս Քրիստոսի հետ, որ բոլոր սրբերի ու նահատակների համար օրինակ է։ Տեսնում ենք նաև, որ եկեղեցականներն ու եպիսկոպոսները հերթով համբուրում և երկրպագում են սրբապատկերին, այլևս սոցված և սրբագործված սրբապատկերին։ Շարականի երրորդ տունը սրբերին և նահատակներին համեմատում է իրենց ողջակեզը մատուցող հայրենիքի հավատի և քրիստոնեական ավանդության համար մատուցող սուրբեր, ովքեր նահատակվեցին և ողջակիզվեցին իրենց հայրենի հավատի ու հայրենիքի համար։ Շարականի ավարտին արդեն սիրելի ավատացյալներ, սարկավագի քարոզով պիտի ընթերցվի պսակից սրբոց աղոտքը, որ սովորաբար սրբերի բարեխոսությունը հայցող աղոտքն է Հայաստանյայց եկեղեցվոց իսական ավանդության մեջ։ Ես ու կստեր, որ կս չարսըն պարտեսին,
Մեղության ծնամպերեսին, լուսեղեն և երկնային անդարան պսակասն արժանի եղեն, աղոթյուկ նոցայ է բարեխոսությամբ մեզ ողոր մեսի, ամենակալ Տեր Աստված մեր, կեցո՞ւ է ողոր միամբ. Տեր ողոր միամբ, Տեր ողոր միամբ, Տեր ողոր միամբ, բսագից սրբոց Քրիստոս, որ բսագես սուրբ Սկո, Եվ առնես զգամս երուղածած կոց, Եվ նայիս սիրով և քաղցրությամբ հարարած Սկո, լուր մեզ հեղնից իսրպութեն եկում մե, հարեխոսությամբ սուրբ Աստվածադնին, Եվ աղաչանոք ամենայն սրպոց կոց, Եվ սրպոց նահատագացն, որ կադարեցան հնթացս հայոց ցեղասպանության, վասն հավատով և վասն հայրենյաց հյուրյանց, լուր մեզ Տեր և ողորմյա, ներյա, քավյա և թողս մեղս մեր, արժանավորյա կողությամբ հարավորելս քեզ, ընդհոր և ընդհոգվույթ սրբով, Աժմ եւ միշտ եւ ավիդյանս հավիդենից ամեն։ Հավատացյալներ, մենք մի պահ փոխադրվում ենք հեռավոր Նիդերլանդներ, Ամստերդամ մայրաքաղաք, Սուրբ Հոգի Հայոց Եկեղեցի, որ կառուցվել է 1714 թվականին և փաստորեն ամենահին, Եվրոպայի ամենահին հայկական եկեղեցին է, տեսնում ենք այստեղ նույնպես հավատացյալ հայորդիները հետևում են մայրաթոր Սուրբ Էջմիածնում անցկացվող սրբադասման արարողակարգին։ Տեր Զաղաչյանս մեր բարեխոսությամբ Սուրբ Աստվածածնի անատրած ծնողի միածնի որդվոք հո և աղաչանոք ամենայն սրբոց նահատակացն, որ կատարեցան հնթացս Հայոց ցեղասպանության վասն հավատո և վասն հայրենյաց, որոց այսօր է հիշատակ, լուր մեզ Տեր Եվ ողոր միա, ներյա, քավյա, եվ թողս մեղս մեղ,
Արժանավոր յա գողությամբ հարաբերի սրբությունը եւ այցվում է այժմ նրանց բարեխոսությունը այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն այժմ սիրելի հավատացյալներ ամենայն հայոց հայրապետ Գարեգին երկրորդ նիշ պատգամը պիտի ուղղվի սրբադասման օրվա այս նվիրական առիթով Եվորդվո, եվորդվոյն սրպո, ամեն։ Իսկ եթե նախատիցիք եվս վասն անվանն Քրիստոսի երանելի եք, զիաստուծո հոգին իվերա ձեր հանգությալ է։ Սիրելի բարեպաշ թավադացյալ եղբայրներ և քույրեր, աստվածաշնչյան Արարատի հայացքի ներքո Քրիստոսակառույց Մայրաթոր Սուրբ Էջմիածնի այս նվիրական սրբավայրում այսօր միասնական աղոթքով փառք ենք վերարակում ամենազուր Աստծուն իր բոլոր պարգևների համար փառաբանում ենք երկնավորին որ զորություն տվեց մեր ազգին, իր դարավոր պատմության փորձությունները հաղթարելու, հայոց ցեղասպանության արհավիրքներից վերհառնելու, իր նոր կյանքի հաղթանակներն ու ձեռքբերումները կերտելու. Օրհնաբանում ենք տիրոջը, որ վասն հավատո Եվ վասն հայրենյաց նահատակված ցեղասպանության վկաներին թագադրում է սրբության պսակով ու նրանց բարեխոսությամբ հեղում մեր կյանքին իր անսպառ ողորմությունները հայոց ցեղասպանության դժնդակ տարիներին մեր ժողովրդի միլիոնավոր զավակներ ծրագրված կերպով տեղահանվեցին և ջարդի ենթարկվեցին։ Անցան հրի ու սրի միջով, ճաշակեցին տանջանքների ու վշտի դառը պտուղները, սակայն սոսկալի նեղությունների մեջ մահվան հանդիման մնացին Քրիստոսի սիրով զորացյալ, բերելով վկայությունը անսասան հավատքի։ Համաձայն առաքելավանդ խոսքի, իսկ եթե նախատվեք էլ Քրիստոսի անվան համար, երանելի եք, քանի որ Աստծո հոգին հանգչում է ձեզ վրա։ Քրիստոսին նահատակությամբ վկայելը ընդելուզված է մեր ժողովրդի կյանքին, սրբության, առաքինության անձնվիրումի հոգևոր սխրանքի բազում վկայություններ են արձանագրված նաև հայոց ցեղասպանության ողբերգական տարեգրության մեջ։ Քրիստոնեական հավատքի համար հալածվող հայորդին աղոթքով է անցել նահատակության ճանապարհը, իսկ նրան անդուլ դաժանությամբ հալածողը կարծել է, թե իսպար արմատախիլ է անում Քրիստոսի հանդեպ սերը հայի կյանքից։ Հիսուս Քրիստոսի համար նահատակ հայորդու արյունը անխաղթ հավատքի ու ազգասիրության անջնջելի դրոշն է դրել անապատի ավազներին։ Մինչդեռ եղերնագործը կարծել է, թե հայը անհետ կորչում է պատմության հողմերում, Քրիստոսանվիրումի և հայրենյաց սիրո նույն այդ ոգով մեր ժողովուրդը հոգևոր և ազգային իր կյանքն է վերակերտել աշխարի բոլոր կողմերում, վերածնունդ ապրել արևելյան Հայաստանում մոխիրների ցառնած իր պետության հովանու ներքո,
Վերելքի իրուղին մեր ժողովուրդը կերտել է զոհողություններով, մակարումով, մարդկային խղճի ու իրավունքի առջև իր արդար դատը բարձրաձայնելու ջանքերով, միշտ աղոթքով հիշելով բյուրավոր վկաներին հայոց ցեղասպանության։ Նահատակության պատմությունը պարզ փաստերի ու դեպքերի շարադրանք չէ միայն, այն մեր առջև պարզվող հավատքի ճշմարտությունն է, որի հանդիման անզոր են հալածանքներն ու ոչրագործությունները, քաղաքական խարդավանքն ու դավադրությունները։ Նահատակությունը, մարդկային կյանքը և պատմությունը կապում է ավելի զորավոր երկնային մի իրողության հետ, որն անդրանցում է ժամանակ և ծավալվում դեպի հավերժություն, ըստ տերունական խոստման։ Մի երկնչիր այն բանի համար, որ պիտի չարչարվես, եղիր հավատարիմ մինչև մահ, և ես քեզ կտամ կյանքի պսակը։ Քրիստոսին վկայած մեր նահատակները, մեր հոգու հայացքը երկրային իրողություններից բարձրացնում են դեպի երկնային կյանք, հոգևոր զվարթություն պարգևելով նրանց բարեխոսությունը հայցողներից և քաջալերելով տիրոջն ապավինելու, փորձությունների հանդիման չընկրկելու և տերունաշնոր կյանքն ապրելու հավատքի, հույսի և սիրո գործերով։ Ցեղասպանության նահատակներն երկնքի արքայության լուսեղեն օթևաններում մարտիրոսության պսակով զարդարված արդարության, մարդասիրության, խաղաղության հովանավոր սրբերն են, որոնց բարեխոսությունը երկնքից Աստծո ողորմության և շնորների աղբյուրն է բացում այնտեղ, ուր տկարանում է արդարությունը, խախտվում են խաղաղության անդորն ու ապահովությունը, ուր ոտնարվում են մարդկանց և ժողովուրդների իրավունքները, սպառնալիքներ են հառնում ընդեմ հասարակությունների բարօրեկեցության, մոլեգնում են հալածանքներ հավատքի և ինքնության դեմ։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, մենք ամենքս այսօր ականատես ենք մեր պատմության հոգևոր վերափոխման, որին մասնակից ենք թե հավաքաբար և թե անհատաբար։ Ցեղասպանության նահատակների սրբադասումը կենդանար նոր շունչ, շնոր և օրհնություն է բերում եկեղեցական և ազգային մեր կյանքում։ Մենք հավատում ենք, որ մեր ժողովրդի հոգևոր նոր վերածննդի պսակն ենք հյուսում, հայոց ցեղասպանության նահատակներին սրբադասելով։ Մեր սուրբ նահատակների հիշատակն այլևս ոչ թե զոհի ու ննջեցյալի հոգեհանգստյան աղոթք է, այլ հաղթանակած ու նահատակության արյամբ սրբագործված անմարմին զինվորների հաղթական օրհներգություն։ Այսօր մեր սուրբ հավատքի և հայրենյաց սիրո ջերմեռանդ ոգին տարածվում է Տերզորից մինչև Սուրբեջ Միածին և Ծիծեռնակաբերդ, նորանկախ Հայաստանից մինչև աշխարհասփյուռ հայ կյանքի վերածնված անդաստաններ, զորացնելով ապրելու անխախտ հավատքով, մեր կյանքի վերազարթոնքի պայծառ տեսիլքով և մեր արդար դատի պաշտպանության աներբա կամքով։ Այսօր աշխարի բոլոր կողմերում մեր ժողովրդի աղոթները միահույսված են աղոթներին սրբազան այս արարողության, որին իրենց մասնակցությունն են բերում
Հայաստանի Հանրապետության նախագահը առաջին տիկնոջ էր, մեր հոգևոր եղբայր մեծի տան ընկիլիկյո կաթողիկոսը, ի Քրիստոս մեր սիրեցյալ եղբայրները, հոգևոր պետեր և ներկայացուցիչներ քույր եկեղեցիների, հայ կաթողիկե և ավետարանական եկեղեցիների բարձրապատիվ ներկայացուցիչները, հայոց և բարեկամ երկրների պետական այրեր, դիվանագիտական առաքելությունների և միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչներ, ցեղասպանության մեր սուրբ նահատակների բարեխոսության անդրանիկ հայցով այսօր մեր աղոտն ենք վերարակում առաստված, որ իր օրհնության ներքո անխրով պահպանի մեր ժողովրդին և համայն մարդկությունը, որ հագենա արդարության ծարավի հոգին մեր ժողովրդի, որ աստվածային ողորմությամբ արդարության և ճշմարտության շողերը փայլատակեն աշխարում և ցրեն մարդկության կյանքն ալեկոծող ոչիրների և եղեռնագործությունների խավարը, և եղբայրության ու համերաշխության մեջ մարդկությունը կերտի իր բարոր ու երջանիկ կյանքը, թող սուրբ նահատակների բարեխոսությամբ մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, սերը և ողորմությունը լինեն ձեզ հետ և ամենքի այսօր և միշտ, ամեն։ Սիրելի հավատացյալներ, մեր կրկին մի փոքր շեղվում ենք դեպի Հայոց Սփյուռք, այս անգամ դեպի Մոսկվա սուրբ պայծառակերպություն մայր տաճար, որ Ռուսաստանի և նոր Նախիջևանի Հայոց թեմի առաջնորդանիս եկեղեցին է։ Եկեղեցին բոլորովին վերջերս է կառուցվել, 2006-2013 թվականներին շինարարությունն ավարտվեց արդեն, և 13 թվականին այնոցվեց ամենայն Հայոց Հայրապետ Գարեգին II Հայոց կաթողիկոսի ձեռամբ։ Այստեղ էլ տեսնում ենք, որ առկա են հարյուրավոր հավատացյալներ, որոնք հուշի-հուշով հետևում են Սրբադասման արարողությանը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղադրված հատուկ էկրանների վրա։ Երգչախմբի կատարած ուրախլեր շարականից հետո իր պատգամը հավատացյալ հայորդիներին կուղի մեծի տանն Կիլիկյո կաթողիկոս Արամ առաջինը։ Հոր և որդվո և օգնույն Սրբո, ամեն։ Որ զորությամբ Սուրբ Հոգուն բանեցիք ըզ պատերազմն չարին, Հայաստանյայց առաքելական Սուրբ եկեղեցին իր ձեսի ջամփով այս փունչմը բարձ, սակայն խորիմաս հարերով գպնութակրե
Surpera yegeretsvo yankennes Orbes surp hokvo zorutyam letsvats Yanki çarera u çariknera hahtov Kristosi veganer Aispes yegan surpera yegeretsvo yanki mec Anonk yegan Christosi avedaranin Kaçari karoznere Gentani veganere Surpere tartsan Asvazayin jishmardutyan Solkere Matkayin Chariki Mekhki U gegziki timats Surpere tartsan Yerk Luisi Tsolkere Aşkari Havarin Tivats İren Sırpagenta Gyankov Surpere Yerginka Abretsan Yegri Vra Yev Tsutstavin Mezi Tebi Cishmarit Canabar Baveragan Gyank Եվ պացարցակ ճշմարդություն դանով, ճամպան, այլ խոսկով Քրիստոսագետրոն ճանաբարը։ Այսպես եղան նաև Հայաստանյաց առակելական սուրպ եգեղեցվո սուրպերը, սուրպ պատյոս ու պարդողոմյոս առակյալներ են սկսյալ մինչև պրիքոլ լուսավորիչ, Osketaru hayreren skesyal minche naregatsi shorhali udatevatsi mer jogovurti yergankim berev anon tartsan musapan astrel irens hokemdavor stetakorzutyam irens serpagentsagyankov Մեր ժողովրդի պատմության դալով խորք հովանդագություն և նպատակ Հայ եկեղեցվո սուրբերը մեր ժողովրդի կյանքի մեջ ու մեր ժողովրդին գոմե սուրբ նկատվեցան և ապա միայն մեր եկեղեցվո իշխանության գողմ է սրբացան կանոնական ընթացքով։ Մեր ժողովուրդը ինք սրբացուց իր սուրբերը։ Եվ մեր եկեղեցին օրհնեց մեր ժողովուրդի կյանքի մեջ աստուծո ներկայությունը ապրած հավատքի ու հայրենիքին համար իրենց կյանքը ընծայափերած անցերը մեր եկեղեցվո սուրբերը ձեզ ու պատկեր պատմություն ու հիշատակ չդարձան այլ եկան գենթանի ու գենթանարար ներկայություն մեր ժողովրդի կյանքի մեջ մեր ժողովրդի կյանքը սրբացնող մեր պատմությունը պայծառագերբող Մեր կյանքի խավար ճամփաները լուսավորող աստվածային ներկայություն Այսպես եղան նաև մեր 1.5 միլիոն նահատակները հայոց ցեղասպանության անցնող 100 տարիներու ընթացքին սուրբերը նահատակ դարձած Մեզի հետ ապրեցան Եվ մեր կյանքին դվին հստակ ընթացք ու նպատակ Մեր նհատակ սուրբերը իրենց հավատքով մեր հավատքը գրանեցին իրենց հույսով մեր կյանքը շաղախեցին Եվ այսօր Արդեն իսկ մեր ժողովրդի կյանքի մեջ նահատակ ու սուրբ դարձած, բասն հավատո ու բասն հայրենյաց
իրենց արյունը տապած մեր նահատակները մեր եկեղեցվոգողմե կսրպանան հետևապար ուրախ մեր սուրբ եկեղեցի որովհետև քրիստոնյական հավատքին համար ապրած այդ հավատքը մեր կյանքի մեջ ապրեցուցած մեր 2.5 միլիոն նահատակներ այսօր կսրպանան ու իրենց սրպացնով ներկայությամբ մեր եկեղեցին կբայի ձարացնեն ուրախներ ժողովուրդ հայոց որովհետև այսօր ու հերոսներում նահատակներում ու փյուրավոր սուրբերում պաղանքին գուկամ յանալում մեր 2.5 միլիոն նահատակները անցնող 100 տարիներու ընթացքին մենք նահատակները հիշեցինք անոնց ներկայությամբ ապրեցան քոյութենական ներկայություն դարձան իրենց հավատքով և արդարության ի խնդիր իրենց պայքարով 100 տարիներ շարունակ մենք մեր նահատակները հիշեցինք ու աշխարհին հիշեցուցինք թե մեր նահատակները մենք չենք մոռնար վայ այն ասկին որ իր նահատակները կմոռնա նահատակներն են սրբացած որոնք իրենց կյանքով իրենց հավատքի վկայությամբ մեր ժողովուրդին կյանքը կբայի ձարագերբեն կսրբացնեն մեր 2.5 միլիոն սրբացած նահատակները մեր ժողովուրդի կյանքի մեջ պիտի մնան աննրելի զանգակատուն հիշեցնելով մեր ժողովուրդին քրիստոնյական հավատքը քրիստոնյական պարոյական արժեքները ապրելու ու ապրեցնելու ճշմարիտ ճանապարհը մեր նահատակները մեր ժողովուրդի կյանքի մեջ պիտի դառնան սրբազան թարթնոց մեր կյանքը գրանող պայքարի մեր ոգին հարստացնող ամրապնդող 100 տարիներ մենք հիշեցինք ձեզ ով սրբացած նահատակներ հայոց պիտի շարունակենք հիշել ու հիշեցնել Եմ մանավանդ աշխարհեն պիտի պահանջենք հավատարիմ ձեր սրբազան գտակին արդարություն մեր ժողովրդի բռնապարված իրավունքներու վերականգնում և սա հոգեբարար պահում հայրենի սրբազան հողին վրա կանգնած Էջմիածնի խորախորհուրդ գամարներու ներքև Արևմտյան Հայաստանի ու Գելիգյոթ իմաց կեցած հայ ժողովրդի հավերժությունը մարնացնող Արարատին իմաց կանգնած որպես ժողովուրդ հայոց մենք կվերանորոգենք մեր ուխտը սրբազան հավատարիմ մնալու մեր նահատակներու սրբազան գտագին հետևապար ով նահատակներ հայոց բաղեցեք ու պաշտպանեցեք մեր սիրելի այրենիքը պայծառագերբեցեք մեր ժողովրդի կյանքը ըսպիրս աշխարհի և ցույց տվեք մեզի թե մի հավերժություն Հեբի մեր ժողովրդի իրավունքներու արդար հադուցում առաջնորդով սրբազան ճամփան, Փառք քեզ Աստված, Փառք քեզ
հաղակը սամենայնի դեր պարքես։ Մենք կրկին սիրելի ավատացյալները լսում ենք, Հայոց մեծ եղեռնի սրբազան և այլևս սրբացված նահատակներին նվիրված շարականը։ Սիրելի ավատացյալներ, մենք կրկին Հայոց սփյուռքում ենք, այս անգամ արդեն մերձավոր սփյուռքում, Վրաստան, Թբիլիսի, Սուրբ Էջմիածին եկեղեցի, որ կառուցվել է 1805 թվականին, հայտնի եղել է իբրև Էջմիածնեցոց Սուրբ Գևորգ եկեղեցի, 2010 թվականին վերակառուցվել և վերանվանվել է Սուրբ Էջմիածին եկեղեցի, ոչվել ամենայն Հայոց կաթողիկոս Գարեգին II-ի ձեռամբ, Եվ ահա դռների առաջ, եկեղեցու դռների առաջ Բաքուն խուրներան բազմությունն է դրոշներով, հավատացյալ հարյուրավոր հայորդիներ դիտում են այժմ սրբադասման արարողակարգը ուղիղ եթերով Սուրբ Էջմիածնից։
Սիրելի ավատացյալներ, այժմ մենք հանրապետության հրապարակում ենք, որտեղ դիտում են ուղիղ եթերով սեղասպանության նահատակների սրբադասման արարողակարգը։
Սիրելի հավատացյալներ, շուտով գրեթե արարողության ավարտին լսվելու են 100 կուշկան զանգեր հիշատակ Հայոց ցեղասպանության եւ այնուհետեւ մեկ րոպե լրության րոպե լինելու է ի մտորումն եւ ի հիշատակ նույնպես Հայոց ցեղասպանության եւ ի նշանավորումն այս սրբազան պահի
սպեցիալներ կրկին խորհուրդ խորին շարականի երկեցողության տակ խորհրդածության եւ աղոթքի պահերեն, որով շուտով սրբադասման արարողությունը մոտենալու է իր ծիսական ավարտին։
Սիրելի հավատացյալներ, խորհուրդ խորին ես, խորհրդավոր եւ աղոթական մտնոլորտով մենք այժմ բացառիկ առիթ ունենք տեղափոխվելու մի պա Վանա ծովակ, Աղթամար կղզի, Սուրբ Խաչ եկեղեցի, այն հռչակավոր եկեղեցին եւ այն վանական համալիրը, որ կառուցվել էր Վասպուրականի Այոց թագավոր Գագիկ Արծրունու կողմից, այստեղ տեսնում ենք նույնպես, որ մարդիկ հավաքված աղոթական վիճակով աղոթում են եւ մտքով աղոթակից են մեզ այստեղ Սուրբ Էջ միացնում։ Սիրելի հավատացյալներ, մի համառոտ կարճ անդրադարձով ստորև ներկայացվելու են նաև բոլորային ձեռնարկները, որ տեղի ունեցան ու նշանավորում են Հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի։ Կհայտարարվի լռության րոպե։ Այդ ընթացքում կհնչեն Մայրաթոր Սուրբ Էջմիածնի զանգերը, այլև Հայաստանյայից առաքելական Սուրբ Եկեղեցու աշխարհասփյուռ բոլոր եկեղեցիների զանգերը, ի պանցացումն ցեղասպանության նահատակների։ Ժամը ընտրված է 19:15 րոպե, իր խորհրդանշումն 1915 թվականի։
Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, եւ հիմա Տերունական ողոտքով Հայր մեր, ակվելու է որ երկինս է սրբադասման արարողակարգ։ Օրհնյալ Եղերուկի շնորհացուց փոքրին երթայքի խաղաղություն եւ Տեր Հիսուս Եղիցին ձեզ ընդամենեսյան ամեն Ամենայն հայոց հայրապետի արձակման խոսքով եւ օրհնությամբ ավարտվեց հայոց ցեղասպանության նահատակ սուրբերի սրբադասման ծիսակարգը եւ հիմա հայրապետական թափորը մեծ հանդիսավորությամբ շարժվում է դեպի մայր տաճար հետ ունենալով նաև այլևս սրբագործված եւ ոծված սրբապատկերները, ինչպես նաև սրբոց մասունքներ պարունակող երկու մասնակուհերը։ Թափորը շարժվում է Քրիստոս հարյավ հարության, երկի եւ ժամանութի ուղեկցությամբ։ Հին սիրելի հավատացյալ քույրեր եւ եղբայրներ, պատմական այս պահը փակվեց եւ ամբողջ հայության աշխարի բոլոր հայորդիների միասնական աղոթքով հայաստանյայից առաքելական սուրբ եկեղեցին պաշտոնապես հրճակեց հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին ընդառաջ ցեղասպանության ժամանակ նահատակված վկաների Սրբությունը նրանց պաշտոնապես ստասելով հայ եկեղեցու սրբերի շարքը եւ պաշտոնապես նրանց համար տոնելի օր սահմանելով ապրիլի 24-ը Աստված ամենքիս հետ Աստված թող անսասան բայի հայաստանյայց եկեղեցին հայաստան աշխարհը եւ ամբողջ հայ ժողովուրդը իսպյուրս աշխարհի ամեն Տեսնում ենք նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Տիար Սերժ Սարգսյանը, որ իր երկրպագությունը եւ աղոթքն է մատուցում սրբապատկերի առաջ եւ շուտով միանալու է երկու հայրապետների թափորով ուղեկցելու համար։ Սիրելի հավատացյալներ, արդեն սրբապատկեր եւ սրբոց մասունքները իբրև օրհնություն տարվում են թափուրի արջևից եւ հավատացյալ ժողովուրդը երկրպագում իր բարեխոսական աղոթքն է մատուցում սրբոց մասունքներին եւ սրբապատկերներին Հայոց ցեղասպանության նահատակների մասունքները եւ սրբապատկերը այլևս դարձան Հայ եկեղեցու նվիրական սրբություններից եւ յուրաքանչյուր հավատացյալ կարող է իր աղոթքը, իր բարեխոսությունը եւ իր բարեխոսական մաղթանքը, իր սրտի բարեխոսական մաղթանքն արտահայտել այս սրբությունների եւ մասունքների առաջ։ Հայրապետական մաղթանքով թափորը շարժվում է դեպի մայր տաճար։
Ահա մենք տեսնում ենք սրբոց մասունքները մասնատուփերի մեջ ծեղված։ Երկու հայրապետներ եւ նրանց ուղեկցող 12 եպիսկոպոսներ։ Zach, միջով են, միջով ստոլբ են, դավա, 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 դավ